Պարոն Սիմոնյան, Սահմանադրության 100-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի աշխատանքները կազմակերպվում են նաև արտահերթ նիստերի գումարման և անցկացման միջոցով։ Սահմանադրության 104-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի նախագահը ներկայացնում է ազգաժողովը և ապահովում նրա բնականոն գործունեությունը։ Ըստ ձեզ, ձեր պարտականությունների մեջ մտնում է արդյոք գնահատական հնչեցնել արտահերթ ազգային ժողովի արտահերթ նիստի հրավիրման և անցկացման վերաբերյալ պատգամավորների հայտարարություններին, որոնք որ նշում են, որ իրենք չեն ապահովելու քվորում։ Արդյոք հատկապես հետո խոսքը գնում է քաղաքական մեծամասնության մասին։ Սա չի խատարում բնականոն գործունեությունը ազգային ժողովի։ Ոչ, չի խատարում, որովհետև ես քաղաքական գործիչ եմ, ես կարող եմ գնահատական հնչեցնել յուրաքանչյուր գործընթացի վերաբերյալ։ Արձագանք, համաձայն։ Պարոն Սիմոնյան, ստացվում է, որ դուք որպես նաև քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ ոչ միայն դեմ եք քվեարկում խորհրդի նիստում, նաև հիմա հրապարակային հայտարարում եք, որ սահմանադրությամբ նախատեսված և երաշխավորված արտահերթ նիստի անցկացումը, որ ձախողում եք դուք և քաղաքական մեծամասնությունը, համարում եք ազգային ժողովի բնականոն գործունեություն։ Դուք չեք համարում, որ նույն սահմանադրության հոդվածի կետերին համապատասխան դուք ձեզ իրավունք եք վերապահում նույն բանը անելու։ Ոչ, գիտեք ինչի, որտեղ դուք նույնպես քաղաքական գնահատական տվեցիք իմ հայտարարությանը։ Պարոն Մինասյան, քաղաքական գործիչը ազատ է իր քաղաքական կարծիքը, քաղաքական գնահատականները տալու, ինչպես դուք հենց նոր արեցիք։ Ուստի իմ արածը և ձեր արածը որևից է բանով իրայց չէր տարբերվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։